Zedemies Robin, merete Romana. Bare bolori. U meretne arm gagica u opiton iesu. Jogas ulem es la es video eta kava komentison la ge dursa gale mius videon. Jogas mer klanum petka mer klan arten lav lasvela 10 hoki marka. Vobshem jogas 10 hoku tegh ka ov uzuma to ga mer klan. Te inch mutan khakh. Jogas mutni khakh u miasam videon. Jogas vobshem inchpes tesnum ek men garten mutel en dermut. Jogos, kimi ameki sevum en miate, es chigidem, yes u Roman etelun fabrika. Tagekin chigidem. Roman, anger kel arazanan togunan gekin. Udidan. Anan. Jogos, vobshem. Erek, vobshem. A, erek jogos, es elelem almaz mek. Esor artık helelim master jogos. Denime tamam. Activa. Vobshem jogos, men gameliun tun video esor. Karoga top 1 bırnen, karoga. Mes lav en khagalu, vob top 1 en bırnelu. Vobshem jogos. Khagalun, inchpes karogen. Marka te. Мир чокся. Молодец. Эти лава. Молодец. В безопасную зону. Роман Карас, но не знаю, что это двор хума, это дзене чудо сви. Мерси. Так. Телем. Все, сын слава. Jogos, es video-i tak vonts asel em, havakum enk 50 like, podpisatsenk anum es account-in. Ishtum enk nerkev, mi hat comment enk drum, like-e chpsnum enk, vor durs kan yes videon, jogos. Knerek, vor eskan zhamanak videoner chem hane, esorvanis arten es sagor videoner em hanelu, jogos. Vobshem. Եսու Ռոմանը առավոտից Ռոմանը վերջին կանոթ Հա առավոտից իրիկոն ժողս ձեր համար ասենց լավ բաներ ենք անում վիդեոներ ենք նկարելու առավոտից իրիկոն որ մի հատ լայք դնեք ժողս ես այսօր եմ հելը մաստեր այսօր ես եմ ուսում Այս կա չի նստում, սպասի, սյոքշի, սյոքշի, ուր են կերպան որ, չի գիտեմ, ուր ուզում ես որ թանք, կանյան ժողոզ մի նստում, արի դավայ է որդ է որ շատ մարդ է, էլի, ավետիս դիրատեղ եմ, չի գիտեմ, որդ է որ շատ մարդ է, էլի եմ, Ora, motos. Gol. Hay han. İyi, hayatı oro. Спаси. Спаси. Всё. Я De arm criminali arm criminali plani tagayk menin ye. Ağzıma togul. Neyko petka spavi kinjo. Ya sasa ne petka zloga. Men kanesin kanelu vor dunya like dnejo. Spavit men karang yesu romanu mi yorvamı kanen master. O vuzuma toga jogas. Uzuma zorlata. В общем, Жорас, Ирам. Романи. Жорас, Романи мод лавчи лесу. А, тишта, ворон не калнас мэк, мэн каранг мэд. Хам дзэзи ханэн, карго армасов каранг ханэн.
Камер мастер, бач хаур тока жоос. Рави маге лав лсум, а? Ха, ха, ми артен лав на лсум. Евах ми киш кахум ер. Жоос дэр камерум грум ер. Те романи дэнэ лав лсум, те че. Де инж жоос нэн гэнэн кара чатхум. Вапшем жоос. Эл инч унэм аселу. Եթե որ մեկը ուզում է գաք մեր կլան, մեծ հաջույքով կընդունենք, ժողս, եթե որ ուզում եք մեր դրուկների մեջ, ես իմ այդինակն, իմ ու Ռոմանի այդինք կցեմ, կոմենտների բաժնում, դուք մտնեք, տենակ, ժողս. Ինչ? Ինգեր ձենիտ լավ շի լսում, ասա։ Ես ձենք բարում ես։ Չորսած ձենք այլ ես։ Բաքո։ Բաք, ուտ միկան ուղայդիս կա։ Ինգեր ձենք։ Բապշեն, ժողս, եթե որ Ռոմանի ձենը լավ շի լսում, կոմերու բաժին գրեք ընենցանում, որ մոտը լավ լսկի Ինչև այդ Ովշեմ ժողս Ես եմ իմ միկիլ եմ բադու Հրոմ Ես եմ Հրոման ասես Հա ասես լավ արդում ձենտ լսում Ովշեմ ժողս Իմ նու Հրոմանի այդինք Ուր Ես եմ լուտանում Սյո, միատ թրնելու բան ունեմ։ Եթան վապրիկա։ Հետին թի սպլայ պոն։ Եստեղ ունեմ։ Հանգեր, ոշեմ։ Հողս միատ լայքերը չպսում ենք, իչեզ ներկեր միատ վիդյոն ստոպ եք տալի։ Վիդյոն ստոպ եք տալի, շնըք ներկեր միատ լայքը դնում եք ու հելնում եք։ Հողս դաժե ունեմ, ես ձեզի կարա միատ բան ասեմ։ Եթե որ ինձի շատ ակտիվ լնի, հասնում ենք 200 բաժանորդ, ու ես խաղարկություն եմ անելու 100 արմաս, ովշեմ, ինգեր ստեմ մարկա դայմեներըդ, Հաղրես է գտ չեն թողել, այդ երկո ոգել Ես սպասսսը ես էր անշտան Ար ինձի չեն տեսելը Ապե ինչ ու, թերնում են ընգեր Թերնում են? Բայց ինձ գուշել եք չկպում են, կաղապա ախում են Ես հետևի սրանշում եք Ովշեմ ժողս, նոման այդ կարաս է ձենը անգյատես որ ուզում են ժողս Ովշեմ ժողս Ես վիդյո տակ հավակում ենք 50 լայք և դուրս է գալի մյուս վիդյոն Մենք արդեն առավոտից իրիքում ձեր համար վիդյոներ ենք անում, բան ման ենք անում Ժողս, ովշեմ, ստելի ենգեր են անում չեմ հասնի գիտեմ, այս վերևից կնայեմ, կարող եսնը խպեմ Ժողս կոմերում գրեք, ինչնա ձեր դուր գալի ավելի շատ կարամ ես մենա խաղամ երկո, կով, չորս, բորեցինք, ուլտիմատում, որ ուզում եք ժողս ավայ մա Ժողս, որ ուզում եք, ձեր համար Ահա խպին Ռոմանին Սպասիտ մեր ապես կանում Ես ասիր անգերները կգան Ավ կնենք ժով Մարկ է զանգեր Դակ, հմի էթում ենք Եթում ենք մագազ
Aha. Roman, du kannst nicht killen. Roman. Romani mod արդեն կախեց։ Ինչպես տեսնում ենք, մի եթում եմ, հանեմ, ոչմ, թումեմ հանել ու ձեզի։ Օրա, տեսեք ուրա պագվի զոնը։ Գինը։ Ինչ։ Հավ հանք։ Հանգեր կեզ հանում ու օբիտոյն։ Առաջինը դու ես էլ է, կեզ հանում է, տաք, Մարդա գալի, կարաժի մեջա, ես տեկ սպասեմ ինչ եմ կաղթեմ, Ai cauva e ca la asa? Hai! Ce merge? De ce merge? Hai go! De ce nu ai zis ce? Tot aia mele nu le merge pe. Merem gherosel in canon, spes mișt. Merg mera... Ahpel. Ինչպես մենք մեր աղբերներով միշտ խաղում ենք լավ։ Ես ժողը ձեր հանք։ Մենք մեր թայքով ենք սաղոր խաղ։ Հոմաս է սկար իրեկ անգամը զորասյած կա աղբեր։ Արի վեկալ։ Ովի տոն խթին։ Մեր բրատը մերը։ Սա հանում ենք։ Շոտարեք։ Կակ։ Արի քսեմ, արա երկուար կոպեք ու մինգոր, սպասի համին զարնում, համեց է, ան, որս տենք ու կարաս տենք, ան, ու ինասյան անում, ան, իրեկա ձեկար, լավա, չորսատում է, սյո, ոպշեմ, ուսան, եթե ժողս կոպեք բրին, հավախին Եթե որ թոպ մեկ ենք բրնելու, եթե որ թոպ մեկ բրնինք, 100 լայք ենք հավակում, ժողս, հավակում ենք 100 լայք և դուրս է գալու մյուս վիդյոն, եթե չէ, ուրեմ չենք հավակում 100 լայք, ոպա, տաշի, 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 Jogos esse tá? Estou me apa fazer uma putana. Jogos guida de vaca leva. Passa por um sistema marca. Ele é de neles marcas. Isso. Kinga filha minha. Kinga filha badou. Isso. Սյո ժողս, ես է, տաք, ստեմ մարկա, սրան պետք է խպել, է չէ սի, կարողա հելնի, վերջում մեզի խպի, սրա պարկա, մի ժամը տրանքա, չի կարա, ընգեր ժողս չի ասնուս չի, որովտև ես ռոբը վվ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 
Oi, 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 oi. Ari, apă tot. Ari, ari, ara, carne. Lav. Vopșem. Lav lut unem, lut arem pe înghire ca încă un zrăsat să ierebi. Zguș rașe neke. Roman, așcomat marca, așcomat marca. Em pe ingă vecal, em pe ingă vecal. Haroș! Roman mi-a stien ca un esenger.
Ром. Йотак. Все жжет. Роман. А Йотак умер. Жоғыз, Роман әсілілі ұт кейлі көм. Жоғыз, ете бұр Романы топ мәк апырнелі, хава көмен қау лайк. Ете бұр шыбірнәт, хисун лайк. Стенков ғына мек кеч арач. Згүшілі, лав, баншілі. Ми рашіл ғына, шат шет асраш. А, бұт ақпет сирінге. Zguš. Zgušek. Zgušek vokem. A to on gere tasraš. Em pe inga te kara se zoras nesle vekal. Masa on da chip kar. Zguš raš či ganger. Սյոնգեր վերջի ստենք ենա, ոտկա լավ սկսեց առան, ռոմա, խարը, ինգեր, ախ, պորպես թորպնեք էլ կեն մել էլ, խարոշ, յողս ես վիդյոյի տակ հավակում ենք կլոր հարուր լայք, Եվ դուրս է գալիս միոս վիդյան, բավշ եմ, ժողաս, ձեր էտ ես ռոբը, մեր էտ է ռոմանը, ու մեր աղպերները ժողաս, ես վիդյո էտակ հավակում ենք 100 լայք, Եվ դուրս է գալի միոս վիդյան, ու ինչ եմ ուզում ասեմ, եթե որ ուզում եք գակ մեր կլան, Մտա, հեսա ժողաս, ոչ եմ ժողաս, ձեր տե ես ռոբը, մեր տե ռոման ու մեր աղպերները, դե ինչ տեսություն և աջողություն բոլորին։